Վարի Երկոպ հարմանող եթերում անդրադարձ լրատվական ծրագիրն է ներկացվելիք թեմաների մասին նախ համարոտ։ Հանդիպում ընտրողների հետ, հաղթանակ թիավարության մարզաձևում։ Այսօր 41-րդ ընտրական տարածքային հանձնաժողովի աշխատակիցները հանդիպում ունեցան բնակիչների հետ և նրանց ծանոթացրեցին, թե ինչպես իրենք կարող են ինտերնետի միջոցով որոշելու, թե որ ընտրատարածքում են կայացնելու իրենց ընտրությունը։ Թեման մանրամասն կներկասնի Սիրանուշ Պոդոսյանը։ Համար 41-րդ մինդայի տարածքային ընտրական հանձնաժողովի անդամները այսօր հանդիպում ունեցան քաղաքացիների հետ։ Նպատակը մոտեցող ընտրությունների նկատմամբ ընտրողների ակտիվությունը բարձրացնելն էր։ Նրանց տեղեկացնելը, թե որ ընտրատեղամասում են գրանցված ու այս քայլով մյուս ընտրողներին ևս իրազեկել իրենց նախընտրական անելիքների մասին։ Այսինքն նրա, որ մինչև ընտրությունները պետք է հետաքրքրվել ու ճշտել, թե որ ընտրատեղամասում պետք է կատարեն իրենց քաղաքացիական պարտքը։ Ամսի 20-ին տեղի ունեցավ բոլոր տեղամասերը առաջին նիստը։ Առաջին նիստում ընտրվեցին նախականներ, տեղակալներ և քարտուղարներ։ Բոլոր տեղամասերն արդեն աշխատում են։ Տեղամասերում թաքցված են ընտրողների ցուցակները, պատիկ ցուցակները։ Ու այսօրվա մեր աշխատանքի նպատակը կարանում է նրանում, որ բոլոր ընտրողները, շրջանում կա 21,115 ընտրող այսօրվա դրությամբ, այդ քանակը բարձանում է կամ իջնում է։ Բարձանումը կապված է նրա հետ, որ յուրաքանչյուրը լրանում է մեր համակարգացիների 18 տարի, նրանք արդեն մեխանիկորեն ասում են ընտրացուցակների մեջ։ Եվ չեմ էլ կանգնում, մահացածները դուրս են գալիս ընտրացուցակներից։ Ուրեմն այս թիվը դեռ կոնկրետ չէ, բայց մոտավորապես 21,000 ընտրող ունենք։ Ուրեմն որն է, խոսքս ավելացնեմ, որ այսօրվա ընտրատեղամասերի հիմնական նպատակը, որ բոլոր ընտրողները այցելեն ընտրատեղամասեր, տեսնեն իրենց համարները կամ գրանցում թե չունեն, մենք ունենք ժամանակ, այնտեղ կան հատուկ դիմումների թերթիկներ, լրացում են այդ թերթիկները, տեղամասերը ներկայացնում են տարածք, և մենք կենտրոնական ընտրական հանձնաժողովի հետ համագործակցելով ցուցակների մեջ մտցնում ենք ուղումներ։ Եվ ինչպես արդեն դուք տեսաք, այսօր մենք հանդիպում ունեցանք փողոցներում մարդկանց, մենք ստացել ենք հատուկ սարք, պլանշետներ, որտեղ գրվում է ընտրող անուն հասկանունը, ազնական համարը, և անմիջապես այնտեղ ցույց է տալիս, թե որ ընտրատեղամասում ենք։ Եվ հետաքրքիրն այն է, որ հիմնականում քաղաքում մենք բացել ենք նոր տեղամաս, համար 37 տեղամասը, և շատերը, որ գիտեն, թե իրենք նորից երրորդ տեղամասում են, ետ նայում են նայել են այդ պլանշատին, և արդեն իրենք իմանում են, որ 37 տեղամասում են։ Որոշ քաղաքացիներ տեղյակ էին, թե որ ընտրատեղամասում են կատարելու իրենց ընտրություն, անգամ կողմնորոշված, թե որ թեկնածուների օգտին են տալու իրենց քվեն։ Որոշներն ասում են, որ չնայած դեռ չեն ճշտել իրենց ընտրատեղամասը, բայց պատրաստում են դա անել։ Մի сотрудники администрации Центральной избирательной комиссии еще раз хотели бы встретиться с нашими избирателями и напомнить, что 21 октября пройдут выборы в местные органы, и чтобы попросить их быть активными избирателями и каждый голос важен, и каждый голос может играть решающую роль в итоге выборов. Вот поэтому мы вышли и напоминаем еще раз об этом, что 21-го обязательно подошли в избирательные участки и проголосовали за того кандидата, который им по душе. Քաղաքացիները կարևորեցին Վրաստանի կենտրոնական ընտրական հանձնաժողովի կողմից իրականացվող այս նախագիծը և նշեցին, որ այս ամենի միջոցով հնարավոր է դառնում նախընտրական պրոցեսին առավել իրազեկ դառնալը։ Տեղյակ եմ, քաղաքագիտի ընտրությունն է, ճիշտ է։ Ու դեստան բարդատիր ընտրության աղջիկը։ Որպեսզի մենք մեր ձայնը մորկուզենք իրան տանք։ Իսկ որ ընտրատեղամասի ընտրող եք։ Ես Կանզացի եմ, Կանզայի երկրորդ ընտրամասի։ Ընդհանրապես, տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունները կարևոր համարում եք։ Իհարկե կարևոր է, բարդատիր։ Պետք է ժողովուրդ ընտրի իրան ուզած մարդուն, իրան ուզած ղեկավարին։ Իսկ նա դեմ գիտի ճիշտ է։
Անցուկսանը մեգինի ընդրությունները, թեքնածունները հինքոքիեն, մենք դիձայքնինք, որ միր լավին ընդրինք, դենոր իսկական մեզի օգնող մարդ է։ Եվ որ ընտրատեղամ ասում եք դուք գրանցված ու արդյոք գնալու եք ընտրությունները։ Ես Խոջաբեգի տերիտորիան եմ, ընտրական տարածքն եմ, ես անպայման դերթամ, տիգինիս հետ կերթանք, կընտրինք, գելինք դուրս։ Համար 41 տարածքային ընտրական հանձնաժողովի նախագահ Սերյան Քյուրեղյանից նաև տեղեկանում ենք, որ թեկնածուների կազմերում նույնպես եղել են փոփոխություններ։ Այսօրվա դրությամբ մենք փոփոխություններ ունենք և մեծամասնական Սակրեբուլոյի դեպուտացիան թեկնածուների միջև և ունենք նաև քաղաքապետի թեկնածուների միջև, ասեմ, որ պարզվում է, քաղաքապետը թեկնածուները 5 ունեն։ Այսօր համաձայն իր դիմումի հրաժարականն է տվել, այսինքն դիմել է տարածքային հանձնաժողովի նախագահին, որ իրեն հանեն քաղաքապետի թեկնածուներից Անցանիկ Ղասլյանը, որը ներկայացնում էր նախաձեռնող խմբի կողմից, այսինքն ոչ մի կուսակցություն չէր ներկայացնում, նա որպես քաղաքապետի թեկնածու ընդգրկվել է նախաձեռնող խմբի կողմից, ում այսօրվանից քաղաքապետի թեկնածուները մնացել են նախկին 5-ից 4-ը, թեկնածուն է հանել Անդրանիկ Ղասլյանը, իսկ Սակրեբուլոյի դեպուտացիան պատգամավորության մեծամասնական թեկնածուներից հանվել է, ուրեմն ձեզ ասել, Գորելովկայի թիմում Ժորա Մոսոյանը և Գունդուրայի թիմում Գագիկ Օդովյանը, այդ երկուսը նույնպես թեկնածուներից հանվել են, մնացածը առայժը նույնն է։ Համոզված ենք, որ տարածքային ընտրական հանձնաժողովի այս աշխատանքն հնարցունք չի լինի և հոկտեմբերի 21-ի յուրաքանչյուրն անսխալ կգնային ընտրատեղամասը, որտեղ գրանցված է ու կկատարի իր ընտրությունը։ Բաժումի քաղաքում անցկացված թիավարության մրցաշարում Նինոց Պինդայի թիմը ճանաչվեց հաղթող։ Տեսանյութն մանրամասն դիտեք Լուսինե Մկրտչյանի պատրաստած տեսանյութում։ Սեպտեմբերի 21-ին Բարժումիում անցկացվեց ակադեմիական բայտարկներով և կանոնավոր թիավարության Վրաստանի առաջնություն, որի մասնակցեցին 200 և ավելի թիավարողներ։ Անցկացվող մրցաշարին մասնակցեցին նաև Նինոց Մինդա քաղաքը ներկայացնող թիավարների թիմը։ Մերոնք նախանցած տարել են մասնակցել, անցած տարի պարզապես այդ մրցաձևը չկայացավ, մենք անցած տարել էինք պատրաստ, բնականաբար նում ենք ջրառատ շրջան ենք, մեր տղաները նախ լողալ գիտեն, այսինքն թևերի ուշ պրոբլեմը չունեն, երկրորդը քիչ է շատ ծանոթ են, սա Ամոլեջում ասենք, եղել է, թիավարել են և այն, սա լեռնային թիավարության, ասենք, սպորտաձևն է, որ Վրաստանում մեծ պոտենցիալ ունի, որ լեռնային գետեր շատ կան և օգտագործվում է Բորժոմի մոտակայքում, ասենք, Գվարի գետի այդ վերին սահանքները, այդ հիդրոէլեկտրակայանից հետո շատ հարմար տեղ է, սահանքներ կան, այնտեղ բարդ տեղեր կան և մի քանի փուլով տեղի ունենում Վրաստանի առաջնությունը, Ա խմբում շուրջ 18-20 ուրեմն թիմեր էին, այդ թվում նաև մերոնք, բնականաբար կարող է մերոնց լուրջ չընդունեին, չընկալեին, ասենք, որտեղ մեր մոտ մշտական դրանով զբաղվելու խնդիր չկա, կազմակերված թիմ չկար, ասենք, չունենք մենք այդ նման նավակ, չեն մարզումներ չեն ընթանում, սակայն գիտենք մեր ժողովուրդ ունի մի ուրիշ կամային բարձր հատկանիշ, եթե նրանք որոշում են օգտագործել իրենց ուժը, իրենց պոտենցիալը, այսպես կոչված թասիմ կոչված հասկացությունը և այնպես եղավ, որ մենք դարձանք այդ մրցումների ֆավորիտը և գրավեցինք առաջի տեղը, ստացան ոսկե մեդալներ և գավաթ, հիմա սպասում ենք, որ հոկտեմբերին մյուս զոնաներն էլ վերջացնեն, չեմ կարծում, որ մերոնցից բարձր ցուցանիշ կլինի, եթե հանգարց եղավ արդեն նրանց հետ կլինի վերջին մրցումը ֆինալային, և հաղթող թիմերը իհարկե պիտի որպես պարգև
Եվրոպայի որևէ երկրում գնան հանգստի, այո, իրանց համապատասխան ուրեն ֆեդերացիայի կողմից, ու թիմի ավակը մեր բաժնի վարիչն է Վահե Իրիցյանը, տղաները բոլորը ուժեղ, կամային բարձր հատկանիշներ ունեցող տղաներ, իսկական հայ են, հայերս համոզված են, որ մենք այս տարի անպայման պիտի հաղթենք և դուրս գանք, առաջնակից դառնանք թիավարության, լեռնային թիավարության մարզաձևի ֆավորիտները համայն Վրաստան։ Սա մենք ուզում ենք շատ խիստ զարգացնել և ուզում ենք զարգացնել նաև դահուկավազքը, որտև սրանք պիտի լինեն մեր շրջանի բոլոր սպորտաձևերի թագնուպսակը, որտև ամենաազենք բարձրալեն շրջանն ենք, ձյունառատ, ամեն ինչ տեղը դեռին, ինչու պիտի մենք չվերականգնենք մեր դահուկորդների անցյալ փառքը, երբ որ մենք խորհրդային միության կազմում գրավում ենք մրցանակային տեղեր, նույնի և թիավարությունը։ Լաջեր ունենք, կեդեր ունենք, ամեն ինչ ունենք, այնպես որ սպասում ենք ավելի մեծ արդյունքների և շնորհակալություն մեր տղաների շրջանի պատիվը բարձր պահելու համար։ Ինչպես տեղեկացրեցին մեր թիավարները, բայտարկաներով 800 մետր մրցատարածությունում մասնակցել են 24 ուժեղագույն թիմեր, սակայն եզրափակիչ են դուրս եկել ընդամենը 4, որի արդյունքում էլ հաղթող ճանաչվեց 9 մինդայի թիմը։ Մասնակիցների խոսքերով չնայած և նրանք այնքան էլ քաջատեղյակ չեն եղել թիավարության կանոնների հետ, բայց նրանց հայեցի ոգին ստիպել է ցույց տալ իրենց հզոր բազուկների ուժը և տվյալ մրցաշարում ճանաչվել հաղթող։ Ասեմ, որ նման մրցումի մենք մասնակցել էինք դեր առաջի անգամ 2014 թվականին, այն ժամանակ ռեգիոնալ մրցում էր, այնտեղ մենք հրավեցինք երկրորդ տեղը, իսկ այս տարի մեզ հրավերեցին Վրաստանի մրցումին, այն Բորժումի կողքն է այդ մրցումը տեղ ունենում, ընդհանուր մասնակցում են 250 թիմ, իսկ այն, որ մեկ օրվա ընթացքում հնարավոր չէ անցկացնել դա, դրա համար բաշխել էին 10 թիմի, մենք ընկել էինք խումբը, որ գնացինք, այնտեղ ասեցին, որ ամենասա ուժեղ ֆավորիտ թիմերն են, այստեղ շատ դժվար է պայքարելը, քանի որ Բաթումի, Քոբուլեթի, Սենակի թիմերն էին, հիմնական Աջարյայի և այստեղից Թիֆլիսի թիմերն էին, բայց մենք, ես կարող եմ ասել մեր հաղթանակ ինչով էր պայմանավորված, այսինքն 3 հատկանիշներ կային, առաջինը, որ մեր խմբի տղերքը բավականին լավ ֆիզիկապես ուժեղ են, բոլորը սպորտսմեն են, այսինքն այնտեղ պատահական մարդ չկար, մենք երկար էինք մտածել թիմը կազմելու մասին, իսկ 2014 թվականին, որ մասնակցեցինք, 4 հոգի դեռ կային այս տարի նույնը, երկրորդ հատկանիշը այն է, որ փորձ ունեինք մի քիչ, դե դա չեմ կարող ասել շատ է, իսկ մրցումից առաջ բոլոր այդպես պատրաստվում էին, փորձ էին անում, իսկ ամենաշատը մենք արեցինք մոտավորապես 1 ժամ, այնտեղ տեկային սովորեցնում էին, դա էլ ինչ-որ որոշակի դեր խաղաց, իսկ ամենակարևորը կարող եմ ասել մեր այդ կամային հատկությունները, մեր կարճ ասած մեր դուխը, մեր թիմային, քանի որ ճիշտ է դիստանցիան 800 մետր, բայց կողքից որ նայում ես հեշտ էր, ֆինիշից մեր ստարտից մինչև ֆինիշ մեր տղերքը մեկ վարկյան նույնիսկ չէին կանգնում, բայց որ հասնում ենք արդեն ֆինիշ, մեր ձեռքերը արդեն չէր զգում, այդպես էր, 3 փուլով անցավ, առաջի փուլը մնացին 16 թիմ, երկրորդ փուլի ժամանակ մնացին 4, իսկ ամենահետաքրքիր ու դժվարը եզրափակիչներ 4 թիմ էին, մեր Նինո Սմինդայի թիմը, 2 Թիֆլիսի թիմ էին և Սենակի թիմներ, հենց որ սկսվավ, ստարտը տվեցին, մոտավորապես 200 մետր հավասար էինք գնում, մենք տղեկին ասել ենք, որ 100%-ով պետք է ներդնենք մրցումին, տեսանք, որ 200 մետր հավասար գնում ենք, ասեցինք, որ պետք է 110%-ով աշխատել և բոլորս միմյանց լսեցինք և արդեն մի քանի վարկյան հետո մի քիչ առաջ էինք ընկել, իսկ արդեն ֆինիշին մոտավորապես 20 մետր։ Դա ճիշտ ասած չէինք սպասում, որ սկզբից ասեցին շատ դժվար է, մի քիչ ոչ թե վաղ կար մտածում էինք, բայց հետո մենք մեր ուժերը հավաքեցինք և այդպես կամային հաղթանակ տարեցինք։ 8 հոգուց բաղկացած 9 մինդայի թիմը հաղթանակ տանելուց հետո պարգևատրվեցին մեդալներով, դիպլոմներով և գավաթով։ Մեր տղաներին իր շնորհավորանքի խոսքը հղեց նաև 9 մինդայի մունիցիպալիտետի գամգեբելի Գագիկ Կարսլյանը, ով նշեց, որ 9 մինդան ունի այն բոլոր պայմանները, որտեղ հնարավոր է զարգացնել այս մարզաձևը։ Հուսանք, որ առաջիկայում այդ հնարավորությունը կընձեռնենք մեր տղաների համար։
Հայաստան առաջինն են դնում։ Ուրեմն Նինոս Մինդայի մունիցիպալ դեպից մասնակցել են Վերաստանում կազմակերպող ռաֆտինգի կոշում, դա Վարար ջերմ թիավարությունն է, որը հիմնականում 6 տեղանոց ռեզինից պատրաստված նավակներ են, որի վրա ասենք 6 թիավարողը, մեկը որպես կարգավորողի կամ ասենք կապիտանի կարգավիճակով։ Ուրեմն սա սիրողական մրցումներ է, հաղթանակել են, գրավերեն առաջի տեղը և շատ հնարավորություն ունեն, որպեսզի հրավիրեն նրանց նորից լրացի շմերցման 10 հոկտեմբերի մասնակցել են Վերաստանի առաջնությանը։ Պետք է շնորհավորենք մեր երիտասարդներին, նրանց համար սա բացարձակապես անծանոթ բնագավառ է, որովհետև ասենք մինոս մինդայմատ հնարավորությունները ճիշտ է կան, բայց ասենք մենք մունիցիպալ պայմաններով կամ ասենք սիրողական կամ պրոֆեսիոնալ տարբերակով մինոս մինդայմատ սա մի քիչ անհասկանալի կամ ասենք մեզ համար անսովոր սպորտաձև է, բայց հաշվի առնելով մեր երիտասարդների ֆիզիկական ուժը և նրանց սենսակտումը, պետք է շնորհավորել նրանց, որ կարողացել են այդ սիրողական մրցման մեջ գրավել առաջ տեղը և այսօր նրանց պարգևատրումներ, որ նրանք ասենք ստացել են, որպես մունիցիպալ դեպքում մենք հանդիպում կազմակերպեցինք, իրենց շքանշաններ և գավաթը հանձնեցինք։ Այնպես որ սպասենք, տեսնենք ինչ զարգացումներ կունենանք հետագայում։ Այս մարզաձևում Նինոց Մինդայի թիմին սպասվում է ևս 1 մրցում, և ըստ մրցաշարի կանոնների հաղթող թիմը 10 օրով կմեկնի Եվրոպա հանգստանալու։ Սպասվող մրցաշարին ցանկանանք մեր տղաներին հաջողություն և հաղթանակ, և հուսանք, որ նրանք կկարողանան հատել այդ պայքարը և հասնել մինչև Եվրոպա։ Այսօրվա համար նախատեսել էինք այսքանը ստեսություն։Տեղամասը, այցելիր Cesco.gg, ստուգիր տվյալները ընտրողների միասնական ցուցակում, մուտքագրիր անձնական համարը և ազգանունը, անցիր անվտանգության միջոցները, հարտեսի միջոցով տես, թե որտեղ պիտի քվեարկես ընտրությունների օրը, ստուգիր տվյալները համակարգչի բջջայինի, պլանշետի և արագ վճարման ապարատի միջոցով։ Նկատի ունեցիր ցուցակում փոփոխությունների պահանջը հնարավոր է ներկայացնել մինչև հոկտեմբերի 3-ը, կենտրոնական ընտրական հանձնաժողով, ժողովրդավարության ծառայություն։ Նախընտրական շրջանում պաշտոնազար անձի կողմից աշխատանքում ստորադասված կամ այլ ձևով կապ ունեցող անձանցներ գրավումը նախընտրական քարոզարշավի մեջ արգելվում է։ Կենտրոնական ընտրական հանձնաժողով, ժողովրդավարության ծառայություն։
Վարչատև հիվանդությունից հետո կյանքից հեռացավ Իլիչ Մկրտիչի Մանուկյանը։ Ծնված 1931 թվականին Նինոց Մինդայի շրջանի Մամզարագյուղում։ Հուղարկավորությունը տեղի կունենա սեպտեմբերի 28-ին ժամը 13-ին Մամզարագյուղում։ Հարազատները խորովիշտ են ապրում իրենց սիրելի Իլիչի մահվան կապակցությամբ և ցավակցում են նրա ընտանիքին։ Կարճատև հիվանդությունից հետո իր մահկանացուն կնքեց Սերգեյ Արտյոմի Եփիկյանը, ծնված 1928 թվականին Նինոց Մինդայի շրջանի Ղաորմագյուղում։ Կյանքի վերջին տարիները ապրել է Ռուսաստանի Դաշնության Ապինսկ քաղաքում։ Հուղարկավորությունը տեղի կունենա սեպտեմբերի 29-ին ժամը 13-ին Ռուսաստանի Դաշնության Կրասնոդարի մարզի Ապինսկ քաղաքում։ Հարազատները խորովիշտ են ապրում իրենց սիրելի Սերգեյի մահվան կապակցությամբ և ցավակցում են նրա ընտանիքին։